Ականայտեր, որ Կրեմլի ստալինական տիրակալը Ուկրաինայում մտել է բացարձակ փակուղի։ Ուկրաինայում երկրորդ Լավրովի պլան չի ստացվում։ Ղազախստանից հապշտապ ճողոպելուց հետո սա մեծ պետական տխրահարճակ ռուսկի միր համառուսական նախագծի տապալումն է։ Հիմա հարց. Այս ժողովրդի գծով մասնագիտացված հյուսիսի գաղութարար, իբրև թե քաղաքագետներին, տարասով ու նրանց բնակալես, ազգությամբ հայ, Կուրգինով, Միգրանով, տեղացի թե Մոսկվա բնակ, քաղ տեխնոլոգներին։ Հը, ո՞նց եք։ Հիմա ինչ սոփեստություն եք անել դոլարը գրպաններդ, ինչ երաշխիքները կուզելու, ումից, որ արվմուտքին եք վարի տալու։ Սզբավար արջեր հայության առատարյունը ու այս ժողովրդի հայրենիքով արյունարբու թուրքական երախը փակելու հերթական գործողությունը, իբրև թե դարավոր բարեկամի։ Գրառումը իր ֆեյսբուքյան էջում կատարել էր Լևոն Շիրինյանը։ Քաղաքական վերափոխման հրամայականը և դրան անկեղծ ձգտող ուժերի շրջանակը։ Հայաստանի քաղաքական դաշտի արմատական վերափոխման անհրաժեշտությունը թերևս վայելում է հանրային համընդհանուր հավանություն անկախ քաղաքական հայացներից և համակրանքներից, թերևս որոշակի արմատական քաղաքական տրամադրվածությամբ մարգինալ խմբերի բացառությամբ, այն որ այդպիսիք մարգինալ հանրային քաղաքական խմբերը վկայեց հունիսի 20-ին արտահերթ ընտրության արդյունքը։ Նախ այդ ընտրությունը չմասնակցեց ընտրողների 50%-ից ավելին, և եթե անգամ դիտարկենք, որ այդ ցուցանիշի մի որոշակի մաս Հայաստանից դուրս է վաղուց, այդուհանդերձ ակնհայտ է, որ հանրության մոտավորապես կեսը գերադասել է չմասնակցել ընտրական գործընթացին, այնտեղ չտեսնելով իր պատկերացումներին համարժեք ընտրության հնարավորություն։ Մասնակիցների 53%-ը քվեարկելով ներկայիս իշխանության օգտին, զգալի մասով մերժել է թերևս թե հին իշխանությանը, թե հին ընդդիմությանը։ Այս հանրագումարը իհարկե ոչ բացարձակ մաթեմատիկական ճշգրտությամբ, սակայն թույլ է տալիս որոշակի հարաբերականությամբ հանդերձ եզրակացնել, որ կա ներկայիս քաղաքական իրողություններից դժգոհ հանրային գերակշռող մեծամասնություն, հետևաբար քաղաքական վերափոխումների հիմնարար արմատական վերափոխումների մեծ պահանջարկ։ Ամբողջ հարցը այն է, որ չկան դրան համարժեք առաջարկներ։ Եթե անգամ կարող է դիտվել որակական բովանդակային առումով համարժեք առաջարկների առկայություն, այդուհանդերձ դրանց կենսունակության մասշտաբը ակնհայտորեն տպավորիչ չէ, և հանրությունը արձագանքում է բավականին իներտ։ Դա լավագույն դեպքում, եթե դիտարկենք, որ պահանջարկին համարժեք առաջարկ այդուհանդերձ կա, սակայն այս դիտարկումը թերևս լավատեսական սցենարն է, իրականությունը այդքան էլ լավատեսական չէ, և կա քաղաքական արմատական վերափոխումների հանրային մեծ պահանջարկի բավարարման համար անհրաժեշտ առաջարկի ուղղությամբ ահռելի աշխատանքի կարիք, ընդ որում ինչպես մեկ իշխող քաղաքական ուժը անկարող է ամբողջապես սպասարկել Հայաստանի առաջ եղած ներքին ու արտաքին տնտեսական, քաղաքական, անվտանգային մարտահրավերները, այդպես էլ առանձին վերցրած մեկ քաղաքական ուժը թերևս անկարող է լինելու բավարարել քաղաքական վերափոխումների հանրային պահանջարկը։ Բանն այն է, որ վերափոխումների պահանջարկը կա, սակայն պատկերացումները արդեն բովանդակային, հայեցակարգային, արժեքային, գաղափարական մակարդակում սկսում են զգալիորեն տարբերվել, պահանջարկը բովանդակային մակարդակում դառնում է բազմազան։ Անկասկած է, որ այստեղ պետք է տեղի ունենա խոշորացում, սակայն միևնույն է, խոշորացումը դեռ չի նշանակում միատարություն կամ միաբևեռություն։ Ըստ այդմ, քաղաքական դաշտի արմատական վերափոխման խնդիրը պետք է լինի հասարակական քաղաքական մի քանի միավորի անելիք, ըստ այդմ խնդիրը պետք է դրվի հավաքական սեղանի և դիտարկվի լուծումների, անելիքի հավաքական մեխանիզմ։ Այդ իմաստով վերստին արձանագրում եմ Հայաստանում քաղաքական դաշտի որակական հիմնարար վերափոխման և նորացման, հայկական քաղաքականության մշակութային, բովանդակային, գաղափարական և ընդհուպ մասնագիտական նորարարացման հավաքական միավորի ձևավորման անհրաժեշտություն, պայմանական կլոր սեղան, որ կձևավորվի քաղաքական վերափոխումների այդ խորքային բնույթը անհրաժեշտ համարող և դրա շուրջ քննարկումների և աշխատանքի պատրաստ ուժերի խորհրդակցության միջոցով։ Ընդ որում դա կլինի թերևս վերափոխումների ուղղությամբ տվյալ ուժերի գործունակության առարկայական վկայություն,
Նրանք ի վիճակի են մի կողմ դնել միմյանց միջև եղած մեծ ու փոքր տարաձայնությունները, ու նստել և խոսել միմյանց հետ լայն առաջնային նշանակության առարկայական հարցերի շուրջ, թե ոչ։ Ցավալի է, սակայն հաստատվեց այն, ինչից շատերս վախենում ենք։ ԱՄՆ կոնգրեսական Ադամ Շիֆի անդրադարձը հայ ռազմագերիների բռնությունների ենթարկելուն։ Երևան Times.com-ը գրում է. «Հաստատվեց այն, ինչից բոլորս վախենում ենք։ Մեղավորները պետք է պատասխանատվության ենթարկվեն»։ ԱՄՆ կոնգրեսական Ադամ Շիֆը անդրադարձել է Human Rights Watch-ի վերջին զեկույցին, որտեղ ասվում է, որ հայ ռազմագերիները ենթարկվել են բռնությունների։ Human Rights Watch-ի հրապարակած վերջին զեկույցը հաստատում է այն, ինչից շատերս վախ խնում ենք։ Ադրբեջանի զուն բռնությունների է ենթարկել հայ ռազմագերիներին ու քաղաքացիական անձանց։ Մոտավորապես 200 ռազմագերիներ անօրինական ձևով դեռևս պահվում են Բաքվում, ու ակնհայտ է հետագա բռնությունների ռիսկը։ Հայ ռազմագերիներին կտանքների ենթարկելը միջազգային իրավունքի եւ Ժնևյան կոնվենցիայի կոպիտ խախտում է, եւ բոլոր մեղավորները պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Անցած շաբաթ ես ներկայացրեցի երկուսակցական բանաձևը, որը պահանջում էր շտապ ազատ արձակել ԼՂ-ի հակամարտության ավարտից 1 տարի անց ադրբեջանական ուժերի կողմից ձերբակալված հայ զինծառայողներին եւ խաղաղ բնակիչներին։ Ես նաեւ կոչ արեցի ԱՄՆ պետդեպարտամենտին ակտիվացնել ԵԱՀԿ Մինսկի խմբի գործընթացը ու ադրբեջանի իշխանություններից պարզաբանել նոեմբերի 9-ի հայտարարությանը հավատարի մնալու առաջնայնությունը։ Human Rights Watch-ի այս զեկույցը ընդգծում է այս բանաձևի հրատապությունը։ Ամեն րոպե հետաձգելը հայ գերիների համար տառապանք է ադրբեջանական ուժերի կողմից։ Վճռական գործողությունների պահը եկել է, եզրափակել է Ադամ Շիֆը։ Ստացվում է, որ Թուրքիան ի վերջո ընդունել է Հայաստանի Հանրապետության պնդումը։ Հիմա հարցս, ով է ում նախապայմանն ընդունել՝ Հայաստանի Հանրապետությունը Թուրքիայինը, թե Լևոն Շիրինյան։ Լևոն Շիրինյանը գրել է. Հայտնի է, որ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման առումով Հայաստանը պնդել է հարաբերությունների առանց նախապայմանների հաստատման վրա։ Վերջին հաղորդագրություններում հայտնվում է, որ Թուրքիան հրաժարվել է նախապայման առաջադրելուց և առաջին հանդիպումը անցել է առանց նախապայմանների։ Ստացվում է, որ Թուրքիան ընդունել է Հայաստանի Հանրապետության պնդումը։ Հիմա հարցս, ով է ում նախապայման ընդունել՝ Հայաստանի Հանրապետությունը Թուրքիայինը, թե հակառակը։ Սա ինչ սարսափ է երևի օտար հատուկ ծառայությունների կողմից տարածվող ու տակացվող։ Թուրքերը կխափեն, թուրքերը նախապայմաններ կառաջադրեն։ Ուղեղ չունեք, մի խափվեք, սակայն օրիորդ եք, հասկացեք, եթե չգտնվի կոմպլեմենտար երկրաքաղաքական գործունեության բանաձևը, ամեն ինչի վերջը շատ մոտ է, դրանից վախեցեք։ Առ այսօր պարզվում է, բան Թուրքիան ընդունել է մեր նախապայմանագործընթացը սկսել առանց նախապայմանների։ Ադրբեջանցի որոշ գեներալներ իրենց լրատվականներին հասցրել են տեղեկություններ այն մասին, որ Ալիևի հետ ընդհանուր հանդիպման ժամանակ իրենք Ալիևից ստացել են ինֆորմացիա, որ այս պահի դրությամբ պետական բյուջեն այդքան մեծ հնարավորություններ չի թույլատրում Ադրբեջանի բանակը զինելու համար։